Ճիշտ է, որ այս բահին ցեղասպանության փաստի ճանաչման հարցը պետք է համարել իրագործված, այսինքն մենք ընդդիմություն ենք ցեղասպանության փաստի ճանաչում ապահովելու։ Բացի Մեծ Բրիտանիայից չկա պետություն, որ ասում է, որ տակավի վստահ չէ, որ կատարված է ցեղասպանություն էլ կամ ոչ։ Մեծ Բրիտանիան է դառնում արժեքը քաղաքական, իրավական չէ։ Իսկ քաղաքական արժեքը, ինչ որ իմաստով, նաև ճշտվում է այն արձագանքով, որ Թուրքիան է դարձել։ Ինչու է կարևոր, որ Օբաման ասի, որովհետև երկու կողմը փաստորեն քաղաքական պայքարի մեջ են, երկու կողմ ասելով հայկական և թուրքական կողմը։ Եվ հետաքրքիր է, օրինակի համար, այս անգամ Թուրքիայի հակասական արձագանք։ Մեր խնդիրը միայն ցեղասպանության հատուցումը չէ։ Անկախ ցեղասպանության կոնվենցիայից մենք ունեցել ենք իրավունք, ունենք իրավունք, եւ այդ իրավունքը, եթե խոսում ենք հատկապես տարածքների մասին, դա նախագահ Միացյալ Նահանգների նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրն է 20 նոյեմբերի 22-ին, որը պետք է հիմնական առանց կլինի մեր իրավական որևէ պահանջ։ Ունենած ծրագիր, որը չունենք, որպես պետություն չունենք ծրագիր, որ մենք հաջորդ քայլը ինչ պիտի անի, Թուրքիան դեսնեմ ինչ պիտի անի, դա նշանակում է, որ մենք չգիտենք ինչ ենք անելու։ Սպասում ենք ամեն պատասխանատվությունը իբր դնելով Թուրքիայի վրա, մենք Թուրքիային տալիս ենք մեծ հնարավորություններ, որ ցանկացած ձևով ինքը այդ խնդիրը փորձե առաջ տանել, եւ միաժամանակ տալիս ենք Թուրքիային հնարավորություն, հատկապես Ղարաբաղի հարցում, անպայման ունենալ ճնշումի լծակ Հայաստանի վրա։ Նախագահը իր ուղերձում ասում է երկու անգամ, որ այս փուլը սպառված է, բայց Միացյալ Նահանգների իշխանությունները, օրինակ, դա մեկնաբանում են, ասելով, որ շատ լավ ասեց Սարգսյանը, որ ստորակին հետ չվերցրեց եւ գործընթացը արգա է։ Ճիշտ է, այս տարի Օբաման չօգտագործեց այդ որպես պատրվակ, մի քիչ շատ անազնիվ կլիներ, կարծում եմ, եթե դա ներ, ընդամենը երկու օր առաջ մեր նախագահի ուղերձը այլ բաներ ասում, բայց չի բացառվում, որ ընթացքում եւ նույն Օբաման եւ այլ պետությունների քաղաքական շրջանակներ այդ փաստը, որ ստորակություններ հետ չեն վերցված, ուրեմն ճիշտ է, սարեցված, բայց դա գործընթաց, որպես պատրվակ օգտագործեն ոչ միայն ցեղասպանություն ճանաչել չճանաչելու, այլ նաեւ Հայաստանի վրա ճնշում բանեցնելու Ղարաբաղի հարցում, ասելով, որ եթե ուզում եք, որ Թուրքիան վավերացնի, միջև պետք է Թուրքիայի ասած անի։ Այս վիճակը իսկապես վտանգավոր է, որովհետև Հայաստանը արդեն Թուրքիայի վրայից որևէ ճնշումի հնարավորություն իր ձեռքից տալիս է։